Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարի պաշտոնում Սերգեյ Շոյգուին փոխարինելու որոշումը խոսում է Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հուսահատության մասին։ Այս մասին ճեպազրույցում ասել է ԱՄՆ Պետդեպարտամենտի խոսնակ Վեդանտ Պուտելը, փոխանցել է Ռոյթերսը։ Այսպիսով Կրեմլի ղեկավարը ցանկանում է երկիրը նախապատրաստել տնտեսական պատերազմին և փորձում է ավելի լավ օգտագործել պաշտպանական բյուջեն, ասել է Պուտելը։ Նա նշել է, որ Կրեմլի ղեկավարը մտադիր չէ դադարեցնել արյունահեղությունը, այլ պատրաստում է երկարարճակատման։ Մեր կարծիքն այն է, որ սա հերթական վկայությունն է Պուտինի հուսահատության շարունակելու իր ագրեսիվ պատերազմը Ուկրաինայի դեմ, չնայած ռուսական տնտեսության ծանր հյուսմանը և ռուսական զորքերի մեծ կորուստներին, ասել է նա։